Բարև բոլորին։ Այս տեսանյութում լուսնային 21-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 30-ի գիշերը, 31-ի լույս, իհարկե, ժամը 2:57 րոպեից, մինչև ապրիլի 1-ը, գիշերը, ժամը 04:12 րոպե, այսինքն 31-ի գիշերը։ Հայաստանի համար դա 1.5 օր կլինի լուսնային 21-րդ օրը։ Այսօրվա գույներն են. Բաց կապույտը, երկնագույնը, սովորական կապույտը և իհարկե կանաչում։ Օրվա քարերն են ավենտուրինը և օբսիդիան։ Օրը կարգախոս ունի դա ստեղծում և փոխշահավետ համագործակցություն։ Օրվա խորհրդանիշը դա ձին է, ձիերի երամակը և իհարկե կարգը։ Լուսնային 21-րդ օրը ամենաակտիվ օրերից մեկն է։ Իրադարձությունները կզարգանան ձիու վազքի տեմպերով։ Այսօրն անգամ կարգախոս ունի, նաև հենց բացի այն, ինչ որ ես նշեցի, շարժումը կյանք է։ Համարձակորեն գնացեք դեպի ապագա, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Տնային տնտեսուհիները պետք է նկատի ունենան, որ սա լավագույն օրն է ապագայի համար ծնունդ պատրաստելու համար, այսինքն փաթաթված թթուներ, մուրաբաներ, մարինատներն ու կոմպոտները կմնան 1.5 տարի և չեն կորցնի իրենց գերազանց համը։ Շատ լավ է այս օրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդություններ մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այս օրը հարկավոր չէ միայնակ մնալ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ։ Չժեղվեք արդարության սկզբունքներից, նույնիսկ մանրուքներում։ Այսօրվա մտածված ամեն ինչ արագ իրականանա, բոլոր խոչընդոտները կհաղթահարվեն։ 21-րդ լուսնային օրը հիվանդությունները վտանգավոր չեն։ Ամենաբարենպաստ ժամանակն է նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել ծխախոտից և ալկոհոլի կախվածությունից։ 21-րդ լուսնային օրը խոցելի են լյարդը և արյունաստեղծ օրգանները, ինչպես նաև խոցելի են որովայնը և կոնքերը։ Պետք է ուտել այնպիսի մթերքներ, որոնք բարձրացնում են հեմոգլոբինը։ Ֆիզիկական ակտիվությունն այսօր թույլատրելի է, որքան կարող եք շատ մարզվեք։ Հղիություն. Այսօրը բեղնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ առանց վախի և նախատինքների։ Միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպված են լինում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Սանրվածք։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրներ։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգը ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են նաև ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։
Բիզնես եւ աշխատանք։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօր դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ եւ անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում եւ հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Այսօր սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտ։ Բարենպաստ օր է ձեռներեցության, պայմանագրերի եւ արկուվաճարքի գործարքների կնքման, առևտրի եւ պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Հաջողությունն ու ճանաչումը կուղեկցեն ցուցահանդեսների, համերգների, արվեստագետների հետ հանդիպումների, ցանկացած մշակութային իրադարձությունների կազմակերպիչներին։ Կարող եք տեղափոխվել այլ աշխատանքի, փոխել բնակարանը կամ գրասենյակը, գնալ նավարկության կամ գործուղման, ճամփորդել։ Լավագույն օրն է աշխատանք փնտրողների համար։ Նաև այսօր կփակի իր բոլոր պարտքերը, գումարային հաջողություն կունենա։ Սատուրնի էներգիան շատ խնայող է եւ այն թույլ չի տա գումար վատնել ավելորդ եւ ոչ գործնական բաների վրա։ Երբ կորոշեն յուրահատուկ մեքենա, արտադրել օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Անձնական կյանք, անցյալին հրաժեշտի օրը, կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան եւ ինչ որ բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք եւ էներգիայով լի։ Ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ Եթե վիճակախաղի տոմս գնելու անհրաժեշտություն եք զգում, ապա անպայման պետք է այն գնել։ Մեծ է հավանականությունը, որ այն կարող է շահող լինել։ Ուշադիր լսեք ինքներդ ձեզ, ձեր ներքին ձայնին։ Խորհուրդ է տրվում կատարել բարի գործեր, ինչպիսիք են նվիրատվությունը, այցելություն մանկատներ եւ այլն։ Այս օրերին իրականացվում են մաքրման տարբեր պրակտիկաներ եւ ծեսեր։ Կա ինչպիսի հրաշալի ծես, ինչպիսին է քամուց մաքրումը։ Դիմացեք քամուն եւ թույլ տվեք, որ այն փչի ձեզ վրա։ Բոլոր վրդովմունքները, վշտերը, անհաջողությունները քամին կտանի։ Երազները նշանակություն չունեն։ Միայն ոմանք կարող են իրականանալ, բայց ոչ բոլորը։ Մանիկյուր կամ պեդիկյուր ավելի լավ է հետաձգել։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը լյարդն է, փորձեք չճանրաբեռնել այն։ Կարող եք գործողման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօրը բարենպաստ է նաև առևտրով զբաղվելու համար։ Այգեգործության համար օրը իդեալական է բույսերի վերգետնյա մասերի հետ աշխատելու համար։ Հարսանիքի համար եւս հիանալի օր է։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Կոլեկտիվ միջոցառումներ, նոր ծանոթություններ, ֆինանսական գործարքներ, նաեւ ուղեղային աշխատանք, ոչ ծանրաբեռնված ֆիզիկապես։ Ինչից խուսափել այս լուսնային օրը։ Օրն անցկացնել միայնակ, ֆիզիկապես քրտնաջան աշխատել եւ իհարկե բարձով գումար տալ։ Եվ օրը կիրակի է, արևի օրն է, ջերմության օրն է, էներգիայով լի կլինեք, հիանալի գաղափարներով, նաև ստեղծագործությամբ, նաև ոգեշնչված, որպեսզի ինչ-որ մի գործեր անեք։ Միայն այսօր պետք է եսասիրական այդ դրսևորումներ թույլ չտաք ձեզ, որովհետև աստ արևին ներքո կողեք ցանկանալ, որ ամեն գնով ձեր վրա ուշադրության գրավել։ Եվ դրա պատճառով կարող եք շատ եսասեր լինել, նաև շփումների, գնումների, ժամադրության, նույնիսկ զվարճանքի ժամանակ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։